Բարեդեսի բարեկամներ, դուք դիտում եք Ամերիկոսի Post-Scriptum հաղորդաշարը, այսօր իմ զրուցակիցն է Ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտի տնօրեն Ռուբեն Սաֆրաստյանը։ Ռուբեն, շնորհակալություն, որ այսօր եկել եք։ Շնորհակալություն հրավերի համար։ Ես ուզում եմ սկսել մեր խոսակցությունը Սիրիայում և Իրաքում տեղի ունեցող իրադարձությունների մասին։ Այ, կարող եք ասել, ովքեր են թվարկել, ովքեր են անկեղծորեն շահագրգռված կանգնեցնելու Իսլամական պետություն խմբավորումը և արդյոք դա ընդհանրապես հնարավոր է անել։ Շատ բարդ հարց եք տալիս, որտեղ աշխարհակահաղաղական իրադրությունը տարածաշրջանում այնպես է ձևավորվում, որ շատ դժվար է պատկերացնել, թե իրադրության զարգացման տվյալ փուլին որևիցե երկիր ինչ մտադրություններ ունի, որտեղ և իրադրությունն է արագ փոփոխվում, և մտադրություններն են արագ փոփոխվում։ Ես ձեր հարցին կպատասխանեմ այսպես հակառակ կողմից, թե ով է շահագրգռված, որ շահորնակվի։ Այո, կարելի է այդպես։ Եվ առաջին հերթին իհարկե Թուրքիան։ Թուրքիան շահագրգռված է, որովհետև նա նպատակ ունի այդ իսլամական, այսպես կոչված պետության միջոցով լուծել իր խնդիրները, եթե այդ ժամանակ լինի, կանդրադառնանք դրան։ Շահագրգռված են այս իրադրության մեջ արաբական մի շարք երկրներ, ես կարող եմ ասել, Սաուդյան Արաբիան։ Որոշ չափով, այո, բայց ես համոզված չեմ, որ Սաուդյան Արաբիան շահագրգռված է, այսպես ասած, որ իրադրությունը շատ զարգանա, որ ինքը չկարողանա է պահել այս գողությանը։ Շահագրգռված են այս իրադրության շահորնակությամբ և ավելի քաոսի ուժեղացմամբ և միաժամանակ իսլամական պետության ավելի զորացմամբ քաղաքական, սունիական, ծայրահեղական կազմակերպությունները։ Իսկ որ արաբական երկրներ, եթե ոչ ամենաշատը Սաուդյան Արաբիան, ապա որ արաբական երկրներն են։ Կարելի է ասել, որ ավելի շատ Քաթարն է, ես կարծում եմ, շահագրգռված, որտեղ նա բավական մեծ ներդրումներ է արել իսլամական պետության մեջ, այսպես ասած, օգնություն է ցույց տվել, և հիմա շահագրգռված է, որ նա հզորանա և պահպանի իր իշխանությունը, և գուցե ավելի հզորանա։ Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, ես կարող եմ ասեմ, որ Ռուսաստանը շահագրգռված է, որ այս իրադրությունը հնարավորինս վերադառնա նախկին վիճակին, այսինքն իսլամական պետությունը դադարի գոյություն ունենալուց, և դա վկայում է այն քայլը, որ Ռուսաստանը ձեռնարկեց հենց մի անգամից, երբ սկսվեց իսլամական պետության հարձակումը Իրաքյան ուժերի վրա, մի անգամից Ռուսաստանը առաջարկով հանդես եկավ ռազմական օդանավեր տրամադրելու Իրաքին, այսինքն նա մի անգամից արձագանքեց։ Ամերիկայի Միացյալ Նահանգները, ինձ թվում է, այս փուլում միանշանակ շահագրգռված են, որ հնարավորինս ուժեղ հարվածներ հասցնեն, երկրորդային հարվածներ, որպեսզի վերջ տա, թե որպեսզի թուլացնի։ Այս ամենաբարդ խնդիրն է, շատ բարդ խնդիր է, և պատասխանը դժվար է, գիտեք ինչի, որտեվ ինձ մոտ տպավորություն է ստեղծել, և ոչ միայն ինձ մոտ, այլ նաև մի շարք մասնագետների, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները որոշ դերակատարում ունեին, որ իսլամական պետությունը առաջացավ և ուժեղացավ, բայց որոշակի փուլում կորցրեցին այս գողությունը, և դրա համար հիմա փորձում են հարվածներով կամ ընդհանրապես վերացնել, կամ հասցնել կառավարելության մակարդակի։ Դուք ասացիք, որ համապատասխանում է Թուրքիայի ազգային շահերին, ինչով է համապատասխանում այս խմբավորումը։ Շատ կարևոր հարց է, և պատասխանեմ, եթե փորձենք հակիրճ պատասխանել, հետևյալն է, որ Թուրքիան փորձում է իսլամական պետության միջոցով լուծել այն խնդիրները, որոնք ինքը համարում է կարևոր, և առաջին հերթին քրդական հարցը։ Ըստ էության փորձում է Թուրքիան օգտագործելով իսլամական պետությունը հարված հասցնել քրդական շարժմանը, որը ծավալվում է Սիրիայի հյուսիսում։ Այնտեղ իշխանությունը հիմնականում քրդաբնակ շրջաններում, այդ թվում և Կոբանիում, և այդ վերցրել էր քրդական դեմոկրատական միության կուսակցությունը, որը դաշնակից է քրդական բանվորական կուսակցության։
իսկ սա Թուրքիայի համար դիտարկվում է որպես վտանգ։ Եվ երկրորդ հանգամանքը կա Թուրքիայի հետ կապված, Թուրքիան նաև հույս ունի եւ ձգտում է եւ օգնել է հենց այդ նպատակով իսլամական պետությանը, որ նա հնարավորինս հարված հասցնի, ուժեղ հարված հասցնի Ասադի կառավարությանը։ Այսինքն այս երկու խնդիրներն են, քրդական խնդիրը եւ Ասադի իշխանության հետագա թուլացումը, գուցե եւ ընդհանրապես վերացումը, որ Թուրքիան փորձում է լուծել ոչ թե իր ուժերով, այլ իսլամական պետության ձեռքերով։ Ադրբեջանցիները, որ մասնակցում են, հա, այս պատերազմին իսլամական պետության, նրանք ինչ որ քաղաքական շահեր ունեն, թե դա պարզապես զինյալներ են, որոնք այնտեղ մարզվում են, որպիսի հետո պատերազմներին մասնակցեն։ Ես կարծում եմ այստեղ քաղաքական շահագրգռվածություն դեռևս մենք հնարավորություն չունենք, որ փաստենք, որ դա կա։ Ամեն դեպքում այս ոչ միայն ադրբեջանցիներն են մասնակցում, գիտենք, շատ երկրներ, շատ ժողովուրդներ, նաև եվրոպացիներ։ Նաև եվրոպացիները։ Եվ սա իհարկե որոշակի առումով ջիհադի գաղափարին ծառայելու այսպես մի մղում ունի, որոշակի առումով հարստանալու մղումներ կան, որոշակի առումով հետագայի համար, ինչպես ճիշտ ասես, նախապատրաստվելու խնդիրներ կան, խառն է։ Այ ասվում է այսպեսի բան, չգիտեմ, գուցե դա չափից դուրս պրագմատիկ, այսպես ասած, վարկած է, որ արևմուտքը շահագրգռված է նավթի էժանացման մեջ, եւ քանի որ Իլիպը անօրինական նավթ է արտահանում եւ էժան ջրի գնով, այսպես ասած, վաճառում է, նավթի գինը ընկնում է, հնարավոր է այդպիսի բան, թե չէ։ Հնարավոր է, ես կարծում եմ, որ սա հնարավոր է, սա տարբերակ է, որը պետք է քննարկել եւ ուսումնասիրել։ Իսկապես փաստ է դա, որ իսլամական պետության ձեռքում գտնվում են նավթի բավական հարուստ հանքերը, որ կան Սիրիայի տարածքի վրա, եւ այնտեղից մեծ քանակությամբ նավթ է դուրս բերվում, ընդ որում այդ նավթը դուրս է բերվում ամենապարզ պրիմիտիվ ձևով, մեքենաներով, հատուկ ցիստերներով եւ հիմնականում Թուրքիայի տարածքով, եւ այդ նավթից օգուտը կազմում է օրական մոտ 2 միլիոն դոլար միայն նավթից։ Այնպես որ նավթին հիմա նոր արդեն հանքեր են արդեն ձեռքերը հայտնվել նաեւ Իրաքում, այնպես որ նավթի գործոնը այստեղ դեր խաղում է, եւ նավթի գինը, որ այսպես էժան դուրս է բերվում, իհարկե ազդում է, ես ենթադրում եմ, սա գիտեք, նավթի գինը շատ բարդ խնդիր է հասկանալ այդ դինամիկան, բայց ես միանում եմ այն մասնագետների կարծիքին, որ այո, սա կարող է եւ ազդում է նավթի գների վրա, որ հիմա մենք տեսնում ենք անկում են ապրում։ Քրդերը շանս ունեն այս իրավիճակում անկախ պետություն ստեղծել։ Այսօր ոչ, բայց վաղը ես կարծում եմ այդ հնարավորությունները ուժեղ կլինեն, որտեղ մի կողմից ընդհանուր միտումն է, կարծես թե նրանց օգտին խոսում, իսկ միտումը այն է, որ գնալով ուժեղանում է մերձավոր արևելքում այս քաոսային վիճակի մակարդակը, քաոսի մակարդակը, եւ մյուս կողմից նաեւ խոշոր տերություններն են գնալով ավելի այսպես լուրջ ընկալում քրդական պետության ստեղծման անհրաժեշտության հնարավորությունը եւ սկսում քննարկել։ Ամեն դեպքում այսօր ոչ, բայց ապագայում, այսինքն ես նկատում եմ մի քանի տարվա կտրվածքով այս խնդիրը մոտակա ապագայում, պատմական առումով մոտակա ապագայում դա բացառել չի կարելի։ Ես լսել եմ մասնագետների, հայ մասնագետների, որոնք ասում են, որ քրդական պետության ստեղծման մեջ շահագրգռված է միայն Իսրայելը, այդպես է։ Որ Իսրայելը որոշակի շահագրգռվածություն ունի, դա ակնհայտ է, եւ դա պարզ է հետեւալ պարզ պատճառով, ըստ էության արաբական պետությունների, այսպես ասած, տարածքի վրա, եթե Թուրքիան դնենք դիպքում, հանդես է գալու ոչ արաբական պետություն։ Միայն այս հանգամանքը արդեն Իսրայելի համար շատ դրական գործոն է։ Մյուս կողմից մենք ունենք բազմաթիվ տվյալներ, փաստեր, որոնք վկայում են այն մասին, որ տարիների ընթացքում Իսրայելը օգնություն է ցույց տալիս Իրաքի հյուսիսում ստեղծված քրդական ինքնավարությանը, այդ թվում եւ ռազմական, ոչ միայն տնտեսական, եւ խորհրդատուներ, եւ հետախուզական ծառայությունները եւ այլն, եւ նախապատրաստում է Փեշմերգան։ Մահապարտները։ Բանակը ըստ էության
Հյուսիսային Իրաքի քրդական պետության բանակը։ Այսինքն սա վկայում է այն մասին, որ իսկապես Իսրայելը շահագրգռված է։ Իսկ ուրիշ երկրներ շահագրգռված են։ Օրինակ մենք, հա, որ ինչ որ վատ է Թուրքիային, լավ է մեզ համար այդպես։ Այդպեսի բան կա։ Պետք է մենք ավելի սպես խորը փորձենք հասկանալ, թե այդ քրդական ստեղծվող պետությունը որտեղ կստեղծվի։ Այս է ամենակարևոր խնդիրն է։ Կարծես թե հիմա ավելի հավանական է դիտարկվում այն տարբերակը, որ եթե ստեղծվել լինի Իրաքի եւ Սիրիայի որոշակի տարածքների վրա, այսինքն դա Թուրքիան չի ընդգրկի։ Այս դեպքում ես կարծում եմ, մեզ համար սա դրական երևույթ կլինի, որտեղ ակնհայտորեն այդ պետությունը ճնշող գործոն կլինի Թուրքիայի վրա եւ մանավանդ Թուրքիայի քրդերն էլ կակտիվանան այս առումով։ Բայց երբ որ գործը հասնի քրդական պետության ստեղծմանը Թուրքիայի, ներկայիս Թուրքիայի տարածքի վրա, իհարկե սա մեզ համար շատ մեծ խնդիրներ կառաջացնի, որովհետև դա Արևմտյան Հայաստանն է։ Եվ Արևմտյան Հայաստանն է ոչ միայն որպես Արևմտյան Հայաստան, այլ նաև Հայաստանի մի հատված, որը ամրագրված է որպես Հայաստանի մի հատված Սևրի պայմանագրով, Վիլսոնի իրավարար որոշմամբ։ Այնպես որ սա կառաջացնի խնդիրներ, ես կարծում եմ միջազգային իրավական խնդիրներ, եւ մենք պետք է պատրաստ լինենք այդ իրադրությանը։ Այսինքն քրդական մի պետություն կարող է ստեղծվել Սիրիայում եւ Իրաքում, եւ մեկ այլ պետություն, ուրեմն մեր սահմանը, այդպես է, հա՞։ Շատ բարդ հարց է, թե ինչ ընթաց կունենա քրդական պետության ստեղծման գործընթացը։ Արդյոք դա կլինի մի ընդհանուր պետություն, որը իր մեջ կընդգրկի Սիրիան, Իրաքը, Թուրքիայի հատվածները, գուցե Իրանի հատվածները։ Ես կարծում եմ ոչ։ Ես կարծում եմ ավելի իրական հնարավորություն է, որ եթե պետության քայքայման գործընթացները Իրաքում եւ Սիրիայում ավելի խորանան իսլամական պետության հարվածների ներքո, եւ հետագայում հնարավոր լինի իսլամական պետությանը պարտության մատնել, այս վակումի պայմաններում հնարավոր կլինի խոսել քրդական պետության ստեղծման հնարավորության մասին, կամ Սիրիայում, կամ Իրաքում, կամ միասնական։ Եվ այնտեղ այդ ուժերն էլ իհարկե չպետք է կարծել, որ միասնական են, որտեվ Բարզանի ղեկավարած ուժերը, որոնք իշխանության են գտնվում Հյուսիսային Իրաքում, նրանք առանձնապես բարեկամական հարաբերություններ չունեն քրդական բանվորական կուսակցության հետ, որը, ինչպես ասացինք, հիմնական ուժն է ոչ միայն Թուրքիայի քրդերի մոտ, այլ նաև Սիրիայի իր արբանյակ ուժերի միջոցով։ Բայց այստեղ մի հանգամանք էլ կա, գիտեք, մենք մոռանում ենք, որ նաև Թուրքիայում քրդական ուժերը միասնական չեն։ Քրդական բանվորական կուսակցությունը միակ ուժը չէ, որ ունի պոտենցիալ հնարավորություն պայքարելու թուրքական պետականության դեմ, չնայած հիմա կարծես թե զինադադար է 13 թվականից, բայց հիմա կարծես նորից սկսում են այդ հարաբերությունների սերումը։ Այնտեղ գործում է քրդական Հեզբոլահ կազմակերպությունը, որը ոչ մի կապ չունի Լիբանանում գործող շիական Հեզբոլահի, դա սունիական Հեզբոլահն է, քրդական, որը ուժեղ սպես հակասության մեջ է քրդական բանվորական կուսակցության մեջ, եւ վերջին շրջանում նա կարծես ավելի ակտիվացրել է իր գործունեությունը։ Այնպես որ եւ քրդական ուժերի մեջ կան հակասություններ, դրա համար միջև հիմա պարզ չի, թե որ քրդական քաղաքական ուժը կկարողանա իր վրա վերցնել այդ պետականաստեղծ գործունեության գործընթացի ղեկավարման ֆունկցիան։ Սա դեռ ժամանակի խնդիր է։ Դառնալով ուրեմն Միացյալ Նահանգներին, այ դուք ասացիք, չէ, նրանք զինում են, աջակցում են ինչ որ խմբավորումների, տվյալ դեպքում, հա, իսլամական պետությանը, հետո այդ խմբավորումները դառնում են իրենց համար պատուհաս ինչ որ չափով, չէ, այդպես էլ նաև Ալ-Քաիդա, այդպես Թալիբները եւ մնացած դեպքերում, այնտեղ մարդիկ ինչ է, չեն հաշվարկում, նրանք ունեն բազմաթիվ ինստիտուտներ, վերլուծական, չգիտեմ, փորձագիտական եւ այլն, չեն հաշվարկում, որ նման բան կարող է լինել։ Գիտեք, որ դուք հարցը տալիս եք, պարոն Աբրամյան, ես հիշում եմ հետևյալ փաստը, որ հիշում եք, չէ, 10 թվականի դեկտեմբերին ինքնահրկիզումով մի
ուսանողի, Թունիսի ուսանողի սկսվեց այսպես կոչված արաբական գարնան։ Դա 10 թվականի դեկտեմբերն էր, բայց 10 թվականի գարնանը Ամերիկայի Միացյալ Նահանգների հետախուզական ծառայությունները կոնգրեսի պատվերով անց էին կացրել շատ ուժեղ հաշվիչ, էլեկտրոնային հաշվիչ մեքենաների վրա սիմուլյացիոն, այդ ինչպես հիմա կոչվում է վերլուծական, լայնածավալ շատ հետազոտություն իրադրության վերաբերյալ արաբական աշխարհում, եւ եկել էին եզրակացության, որ արաբական աշխարհում ամեն ինչ հանգիստ է, եւ ամենահանգիստ երկրները Եգիպտոսը եւ Թունիսն են։ Այսինքն այնտեղ, որտեղ սկսեց եւ հետո Եգիպտոսում ինչ եղավ։ Այնպես որ այո, ունեն մեծ հնարավորություններ, ֆինանսական միջոցներ, իրենց դաշնակիցները, բայց փորձը ցույց է տալիս, որ չեն կարողանում միջևը ճիշտ հաշվարկել, գիտեք ինչի, որովհետև գերակնահատում են, ես կարծում եմ, անընդհատ ամերիկյան և դիվանագիտությունը և հետախուզությունը գերագնահատում է իրենց հնարավորությունները, որտեղ իսկապես մեծ են հնարավորությունները։ Նրանց թվում է, թե այ եթե իրադրությունը հասցնեն մի որոշակի կետի, օգտվելով դրանից, հետո հնարավոր կլինի վրան ազդել, բայց ամեն անգամ տեսնում են, որ չի ստացվում։ Ես կարծում եմ, որ ամերիկյան դիվանագիտությունը մերձավոր արևելքում վերջին տարիներին կարելի է բնութագրել որպես անհաջողակ, անհաջող դիվանագիտություն։ Իդեպ Հենրի Քիսինջերը նույնպես ձեր կարծիքին։ Այո, այո։ Տեսեք, թուրքերը, Թուրքիան չէր թողնում քուրդ զինյալներին, երկար ժամանակ չէր թողնում քուրդ զինյալները, որ նրանք անցնեն Կոբանին և իրենց եղբայրներին օգնեն։ Բայց հոկտեմբերի 2-րդ կեսին սկսեցին թողել, և հիմա արդեն նրանք 100 հոգի անցել են և սկսել են կռվել իսլամական պետության դեմ։ Ինչու փոխվեց դիրքորոշումը, արդյոք դա Միացյալ Նահանգների ճնշումն է։ Գիտեք, ստեղ պետք է մենք ճշտում մտցնենք։ Այն 150 հոգուն, որ թողեցին, որ մտնեն, դրանք քրդական բանվորական կուսակցության ուժերը չեն։ Իրաքի քրդերն են, այսինքն դրանք Իրաքի քրդական պետության ներկայացուցիչներ են, որոնց հետ Թուրքիան վերջին տարիներին բավական սպես լեզու էր գտել, նույնիսկ օգնություն էր ցույց տալիս, որտեւ Իրաքի քրդական այդ պետության համար Թուրքիան կենսական նշանակություն ունի որպես տարանցիկ շրջան, գոտի, որով նա կարող է իր նավթը վաճառել աշխարհին։ Եվ դրա համար ստիպած նրանք Թուրքիայի հետ լավ էին, Թուրքիան էլ շահագրգռված էր նրանց որոշակի հսկողության տակ պահելու համար, և նրանք օրինակ խոչընդոտում էին, որ քրդական բանվորական զինված ջոկատները կան իրենց տարածք անցնեն և այնտեղ վերականգնեն իրենց ուժերը, այնպես որ թողեցին միայն նրանց, այլ ոչ թե քրդական բանվորական կուսակցության, որը իրական, այսպես ասած, տերն է իրադրության այդ տարածաշրջանում, այսինքն նպատակ ունեն իրենք, պետք է այդ 150-ը ենթադրվում է մոտ 1000-ի կամ 1000-ից ավելի հասցվի, այսպես ասած, բախումների համար հող ստեղծեն հենց Կոբանի շրջանում երկու քրդական ուժերի միջև, սա իրենց պես թուրքական հաշվարկն է։ Այսինքն Իրաքի քրդերը, որոնք անցնում են այնտեղ, նրանք կռվելու են ոչ թե իսլամական պետության դեմ, կռվելու են իսլամական պետության դեմ, բայց նրանք հինք են ստեղծելու, հող են ստեղծելու հակասությունների համար, բախումների համար, որտեղ միջև հիմա այնտեղ նրանց ուժերը չեն եղել են միայն քրդական բանվորական կուսակցության ուժերը, հիմա ուրեմն նոր ուժեր են այնտեղ հանդիպում ի հայտ գալիս։ Սա մեկ, երկրորդը իհարկե Թուրքիան որոշակիորեն այդ քայլը իրականացնելով արձագանքեց այն ծանր վիճակին, որի մեջ ինքը հայտնվել է։ Ըստ էության, ինչպես նշվեց, նրա վրա մեծ ճնշում է գործադրվում Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից Արևմուտքի, և նաև Էրդողանը և նրա մերձավորները ստացան մի շատ մեծ ծանր հարված, երբ տեղի ունեցավ քվեարկությունը անվտանգության խորհրդի ոչ մշտական անդամի տեղի համար, Թուրքիան ստացավ ընդամենը 60 ձայն, այսինքն երկու անգամից ավելի պակաս, քան թե անհրաժեշտ էր, իսկ Իսպանիան, որը նրանց հիմնական ախոյանն է, ստացավ 130 քանի ձայն, 129 ձայն է պետք, իսկ 8 թվականին նմանատիպ ընտրություններում Թուրքիան երկու անգամից ավելի ձայն էր ստացել, 140 մոտավորապես 150, և հանգիստ ընտրվել էր, և հիմա Էրդողանը իր, ասպես ասած, դիվանագիտական հաջողությունը հենց դրա հետ էր կապում,
շատ ուժեղ այսպես բաներ, քարոշություն էր գնում Թուրքիայում, որ Թուրքիան կլինի առաջին պետությունը, որը երկու անգամ անընդմեջ, 5 տարվա մեջ կհաղթի եւ իրավունք կստանա անվտանգության խորհրդի անդամ լինելու։ Եվ ձախողվեց, եւ հետաքրքիր է, որ նրանց խոստք էին տվել, որ ձայն կտան 140-ից ավելի երկիր։ Երկու անգամ, 2.5 անգամ ավել պակաս ձայն ստացան։ Սա հենց ես կարծում եմ նրանց անհաջող սխալ քաղաքականության արդյունքն է այս քրդական հարցում։ Էլ չեմ ասում, որ Թուրքիայի ներսում գնալով ուժեղանում է քրդական շարժումը։ Եվ եթե մինչև հիմա դեռևս պահպանվում է քրդական բանվորական կուսակցության հետ զինադադարը, որ 13 թվականին նրանք կնքել են, ապա արդեն կան վկայություններ, որ ռեկավարությունը, ռազմական ռեկավարությունը քրդական բանվորական կուսակցության սկսում է արդեն խախտել այս զինադադարը, եւ կան տվյալներ, որ կարծես թե քրդական բանվորական կուսակցությունը անցել է քրդաբնակ շրջաններում Թուրքիայի իշխանության զուգահեռ կառույցների ստեղծմանը։ Դա նրանց համար հեշտ կլինի, որտեղ ըստ էության բոլոր հիմնական պաշտոնները, կառավարման համակարգը, որ կա Թուրքիայի քրդաբնակ շրջաններում, արևելյան գտնվում է, զբաղեցրած է քրդերով։ Այսինքն մեկ անձնավորություն կարող է լինի եւ ֆորմալ եւ ոչ ֆորմալ։ Այո, այո։ Կարծես թե սրա արդեն առաջին նախանշանները կան, սա շատ վտանգավոր երևույթ է։ Վերջին հարցը չեմ կարող չհարցնել Հայաստանի ուրեմն եւ այս ամիսների վերաբերյալ, այս ամիսների ընթացքում Թուրքիան ինչ-որ իմիտացիաներ է անում, որ իրավանելու է, որ Հայաստանի հետ հարաբերությունները բարելավում են, պարզ է հարյուրամյակին, ուրեմն ընդառաջ, մինչև որ գիծը կարող են այդ իմիտացիաները հասնել, այսինքն ինչ կարող են նրանք հայտարարել կամ զիջել, եւ ինչ պետք է անենք մենք այդ խաղին, այսպես ասած, կուլ չգնալու համար։ Որքան ես կարող եմ դատել, հիմա Թուրքիայի ղեկավարությունը իր, այսպես ասած, այդ իմիտացիոն քաղաքականությունը հիմնում է իրենց կարծիքով Սփյուռքի եւ Հայաստանի միջև գոյություն ունեցող հակասությունների վրա։ Դրա մասին հայտարարեց վեսչերես Դավուդոգլուի վարչապետի նորանշանակ գլխավոր խորհրդական Էդեն Մահճուպյանը, եւ նմանատիպ հայտարարություն վեսչերես արեց էլ Էրդողանը։ Մահճուպյանը ինչ ասում, որ մենք լավն ենք, Սփյուռքը վատն է, հա՞։ Ասում է, որ կան տարբեր մոտեցումներ այս հարցի վերաբերյալ, եւ Թուրքիան հավանական է կփորձի մնացած այս ամիսների ընթացքում իրենց կարծիքով այդ գոյություն չունեցող անջրպետը ավելի խորացնել, ես կարծում եմ, եւ նախաձեռնություններ կարող է անել եւ առանձին Հայաստանի նկատմամբ, եւ առանձին Սփյուռքի նկատմամբ։ Ես կարծում եմ, որ դա նրանց սխալ վերլուծության արդյունքն է, եւ վերջի վերջո նրանք ստիպված կլինեն հասկանալու, որ հայ ժողովրդի մոտ այս խնդրի վերաբերյալ չի կարող լինել տարաձայնություններ, սկզբունքային հարցերում կարող են լինել տարբեր մոտեցումներ, բայց սա այն հարցն է, որը մեր ժողովրդի միասնական կամքի արտահայտումն է, եւ դրա համար ես կարծում եմ, որ թուրքական քաղաքականությունը հեշտական անգամ այս բնագավառում շատ եւ շատ ծանր հարված կստանա։ Գալիս են, չէ՞, դիվանագետներ, չգիտեմ, պաշտոնյաներ Թուրքիայի, չընդունենք նրանց, կամ գալիս են լրագրողներ իմ հետ զրուցելու, կամ եւ այլ, ասենք, չէ, մենք ձեզ հետ չենք խոսում, իմիտացիաներին դեմ ենք։ Ընդհակառակը զրուցելը միշտ էլ ճիշտ է, որտեվ զրուցելով մենք հնարավորություն ունենք մեր տեսակետներ անմիջական հաղորդելի մարդկանց, որոնց հետ զրուցում ենք, եւ նրանց միջոցով թուրքական հասարակությանը, եւ սա շատ կարեւոր հանգամանք է, բանակցությունները զրուցելը, մեր հասարակական շփումները, track to diplomacy, որ ասում են այդ երկրորդ ուղու դիվանագիտությունը, բայց պետք է մենք հասկանանք, որ թուրքական պետությունը, իմ կարծիքն եմ ես հայտնում, սկզբունքորեն պատրաստ չի կատարելու որևիցե իրական քայլ հայոց ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման ուղղությամբ։ Ամենայն դեպս ղեկավարության ներկա սերունդը, հետո չի մնա։
Շնորհակալություն հետաքրքրեցի համար։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցն էր Ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտի տնօրեն Ռուբեն Սաֆրասյանը։ Մենք վաղ նորից կհանդիպենք, տեսնենք։